Ընթացքում հիշեմ հայտարարություն կասեմ Երեք ունեցանք երիտասարդների հետ հավաքույթ երիտասարդական լավ օրհնված ժամանակ ունեցանք Աստծո խոսքով կիսվեցինք փառաբանեցինք Տիրոջը Եվ մի քիչ նաև կիսվեցի երեք այսօրվա խոսքից Եկեք ովքեր որ Աստվածաշունչ ունեն Մաթեոս ավետարանը կարանք բացենք Մաթեոս 6-ի 33-ը Մաթեոս 6-ի 33-ը մեզ շատ հայտնի լեռան քարոզնա Մաթեոս 5-րդ, 6-րդ եւ 7-րդ գլուխները Հիսուսի հայտնի լեռան քարոզնա եւ նա ավարտում է այդ լեռան քարոզը այս խոսքերով 6-ի 33-ը տեսեք սակայն առաջ Աստծո արքայությունը եւ նրա արդարությունը խնդրեցեք եւ այդ ամենքը կտրվի ձեզ։ Առաջ Աստծո արքայությունը եւ նրա արդարությունը խնդրեցեք եւ մնացած ամեն բաները կտրվի ձեզ։ Դրանից առաջ Հիսուսը խոսում է կյանքի հոգսերի, կարիքների, մեր առօրյա կարիքների եւ տարբեր բաների մասին եւ հորդորում եւ կոչ անում հոգս չանել այդ ամենի մասին, այլ ասում է, պատվիրում է եւ ասում է սկզբից, ամեն բանից առաջ կարծես խնդրեցեք Տիրոջ արքայությունը։ Եվ մի ուրիշ տեղ էլ կուզեմ կարդալ, Կողոսացիս թղթում է գրված առաջին երրորդ գլխի առաջին խոսքը եւ այսպես ասում Արդ եթե Քրիստոսի հետ հարություն առաք, ապա խնդրեցեք վերինները, որտեղ Քրիստոսն է նստում Աստծո աջ կողմը։ Վերինները մտածեք, ոչ թե երկրի վրայինները։ Ամեն։ Եթե Քրիստոսի հետ հարություն առաք, ասում է, եւ մենք հոգեոր առումով, այո, Քրիստոսի հետ հարություն ենք առել, ամեն, մենք մեր հին կյանքից, մեր մեղավոր կյանքից, մեր նախքին էությունից մենք հարություն ենք առել Քրիստոսի հետ, երբ որ հանդիպել ենք, երբ որ ընդունել ենք Տիրոջը մեր կյանքերի մեջ։ Եվ ինչ է ասում Աստծո խոսքը, եթե ասում է, Քրիստոսի հետ հարություն եք առել, ապա խնդրեցեք վերինները, որտեղ Քրիստոսն է նստում Աստծո աջ կողմը, վերինները մտածեք, ոչ թե երկրի վրայինները։ Ամեն։ Այսօր սիրելիներ ուզում եմ մի քիչ խոսենք կարևոր մի թեմայի շուրջ։ Եվ այսպես եմ վերնագրել ապրիր երկնքի հեռանկարով կամ ապրիր երկնքի համար։ Իրականում մենք որպես քրիստոնյա մենք կանչված ենք երկինքի համար, ամեն, մենք կանչված ենք հավիտենության համար։ Այո, Հիսուսը եկավ եւ իր կյանքը տվեց, զոհվեց, արյուն թափեց, որպեսզի երկրի վրա մեզ տա ինչ որ օրհնություններ։ Այո, եկավ բժշկելու մեր հիվանդությունները, մեր ցավերը, եկավ բժշկելու մեր սրտերը, մեր ներսը, մեր զգացմունքները, եկավ օրհնելու մեր կյանքերը, եկավ հաջողություն մեզ տալու երկրի վրա եւ այսպես կարող ենք շարունակել ես խոսքերը։ Այո, այդ ամենը եկավ անելու Հիսուսը մեզ համար երկրի վրա մեր կյանքերի մեջ։ Բայց սիրելիներ, գլխավոր նպատակը ինչի համար որ Հիսուսը
խաչվեց դա հավիտենությունն էր։ Հիսուսը խաչվեց, որպեսզի մենք հավիտյան նրանը լինենք։ Ամեն։ Այսինքն Հիսուսի գործը միայն չի սահմանափակվում մեր այս երկրի վրայի կյանքի համար։ Ամեն։ Իհարկե նա կան օրհնություններ, կան խոստումներ, կա ժառանգություն մեր երկրային այս ընթացքի համար։ Բայց գլխավոր նպատակը Տիրոջ հավիտենությունը մեզ տալն էր։ Ամեն։ Հիսուսը շատ էր խոսում երկնքից։ Եվ ինչ ասեց, ասեց ինձ հավատացողը, թեև մեռնի, պիտի ապրի։ Ինձ հավատացողը կյանք ունի եւ էլ ավելի։ Եվ էլ ավելին դա հավիտենականի մասին արդեն խոսքը գնում։ Եվ անընդհատ Հիսուսը կարծես ասում էր, կրկնում էր, հուշում էր, կարծես մարդկանց հայացքը եւ միտքը ուղում էր հավիտենության վրա։ Որովհետեւ իրականում մենք կանչված ենք հավիտյան Տիրոջ հետ լինելու։ Հիսուսի գործը այնքան զորավոր էր սիրել լինել, որ չի սահմանափակվում մեր երկրային 70-80 կամ 90 տարիով։ Ամեն։ Դա հավիտենական գործ կատարեց Հիսուսը խաչի վրա։ Մեզ հավիտյան իր հետ ունենալու համար էր եկել Հիսուսը։ Եվ գիտես, հաճախակի մենք կարծես այս հավիտենության այդ մասը կարծես կորում է մեր կյանքերից։ Հաճախակի մենք ավելի սկսում ենք կենտրոնանալ երկրի վրա, մեր այս կյանքերի, եւ կարծես մի կողմ ենք դնում հավիտենությունը, մի կողմ ենք դնում երկինքը, մոռանում ենք այդ ամենը։ Բայց մենք կանչված ենք դրա համար, սիրելիներ, երբ որ կարդում ենք առաջին դարի քրիստոնյաները, երբ որ կարդում ենք Գործ Կառաքելոց գիրքը, այնտեղ տեսնում ենք, որ կարծես քրիստոնյաները, հավատացյալները ապրում էին երկնքով։ Նրանք ապրում էին երկնքով, նրանք այնպես էին ապրում, որ կարծես Հիսուսը վաղը վերադառնում է։ Նրանք ուրախանում էին երկնքի հույսով, երկնքի հեռանկարով էին ապրում, եւ Տերն ուզում է, գիտես, որպեսզի մենք ամեն մեկս այդ երկնքի հեռանկարը ունենանք մեր ներկայի մեջ, որպեսզի մենք ապրենք երկնքի համար, եւ մենք կտեսնենք հեսա, որ դա իրականում շատ բաներ է փոխում, սիրելիներ, որ դա շատ բաներ է փոխում մեր ապրելակերպի մեջ։ Մարդ, ով ապրում է երկնքի համար եւ ունի երկնքի հեռանկարը, եւ մարդ, ով չունի, ամեն, մենք կարող ենք ճանաչել Տիրոջը, կարող ենք կոչվել ավատացյալ, կարող ենք կոչվել Աստծո զավակ, բայց կորցնել երկնքի հեռանկարը, երկնքի այդ հույսը, տեսիլքը, սպասումը, բայց դա շատ իրական է, դա ավելի իրական է, քան մենք պատկերացնում ենք, սիրելիներ, դա ավելի իրական է, քան մեր ներկա կյանքերը, որովհետև մեր ներկա կյանքերը անցողիկ են։ Ամեն։ Այստեղ ամեն մեկս տարբեր տարիքի ենք, երիտասարդ, պատանի, ավելի հասակով, չէ՞, եւ ամեն մեկս, եթե խոսենք, հատկապես պատանիները միգուցե, չէ, բայց ավելի մեծերը, մենք կարող ենք վկայել, որ մեր կյանքը անցել է ակնթարթի նման։ Ամեն։ Որ մեր տարիները անցել են ակնթարթի նման, որ մենք չենք զգացել ինչպես ամեն բան անցե։ Եվ տեսնում ենք, մենք հասկանում ենք, որ ամեն բան շատ արագ է ընթանում, եւ կարող ենք վկայել ու ասել, որ մեր այս ընթացքը ունայն է եւ շատ շուտ անցնում է։ Բայց Տերը մեզ կանչել է հավիտենության համար։ Գիտես, որ հավիտենական կյանքը մեր ամենամեծ ձեռքբերումն է, սիրելիներ։ Հավիտենական կյանքը ամենամեծ ձեռքբերումն է մեզ համար, որ Աստված ձրիաբար է մեզ տվել։ Աստված ձրիաբար է մեզ տվել հավիտենական կյանքը։ Ամեն։ Մենք ոչ մի ջանք չենք արել, մենք ոչ մի բան չի պահանջվել, մեզանից միայն պահանջվել է հավատալ Տիրոջը,
Հավատալ Հիսուսին, հավատալ նրա գործին, հավատալ որ նա խաչվեց եւ արյուն թափեց մեզ համար։ Եվ ընդունել Տիրոջը որպես Տեր եւ Փրկիչ, եւ մենք հավիտենական կյանքն ենք ստացել։ Ես երեկ այս մասին մի քիչ խոսացի երիտասարդների հետ։ Տեսեք, մարդիկ ընդհանրապես մեծ մասամբ երկրի վրա մարդիկ ունեն եւ մենք էլ ունենք, չէ՞, նպատակներ, ծրագրեր, երազանքներ։ Ինչ որ բաներ, որ ուզում ենք հասնենք, ուզում ենք ունենանք, ուզում ենք, եւ տեսեք, ընդհանուր առմամբ մարդիկ կարծես ջանք չեն խնայում, ամեն բան անում են, որ հասնեն իրենց երազանքին, իրենց նպատակին, ինչ որ բաներ, որ ուզում են ձեռք բերել այս երկրի վրա, մարդիկ ջանք չեն խնայում, ամեն տարբեր մարդիկ տարբեր ոլորտի մեջ, մեկը ուսման մեջ է ուզում երազանք ունի, ինչ որ մի աստիճանի հասնելու, մեկը աշխատանքի մեջ ուզում է, չգիտեմ, լավ աշխատանք, մեկը ուզում է սպորտի մեջ հաջողության, մեկը ուզում է հայտնի ինչ-որ մեկը դառնա, մեկը ուզում է, չգիտեմ, տարբեր փոքր բաներից, մեկը ուզում է շքեղ մեքենա ունենա, մեկը ուզում է շքեղ տուն ունենա, իր կյանքի երազանքն է դա, եւ մարդիկ ամեն բան անում են, նվիրում են իրանց կյանքը, իրանց տարիները, իրանց էներգիան, իրանց գիշերը, ցերեկը, կարծես ապրում են դրանով, չէ՞, որ հասնեն սրան։ Եվ ես չեմ ասում, որ սա վատ բան է, մենք ինքներս էլ միգուցե այստեղ ունենք նպատակներ ու երազանքներ, սա բարի է, սիրելիներ, բարի է ունենալ լավ նպատակներ, լավ երազանքներ, ձգտել դրանց, դա վատ չի, բայց մենք պետք է հասկանանք, որ այդ բոլորը ունայն և ժամանակավոր են, ամեն։ Ցանկացած բանի, որ մենք ուզում ենք հասնել, որ մարդիկ ընդհանրապես աշխարի վրա, ցանկացած բանի, որ ոլորտը վերցնենք, որ մարդիկ ձգտում են հասնելու, անգամ եթե հասնում են, դա հավիտենական չի, դա ժամանակավոր է, ամեն, մի օր դա վերջանում է, եթե ձգտում ես հայտնի դառնալու, քո հայտնի լինելը միգուցե մի քանի տարի, 20-30 տարի, բայց մի օր դա վերջանում է, եթե ձգտում ես ինչ-որ մի բան ունենալու, դա նույնպես մաշվում է, դա նույնպես հնանում է, դա նույնպես վերջանում է, ամեն, ցանկացած բան, սիրելիներ, ինչին որ մարդիկ իրենց կյանքերն են նվիրում և փորձում են ունենալ դա, հասնել դրան, մեկը դա ժամանակավոր է, դա հնանում է, դա կորցվում է, դա վերցվում է մեզանից մի օր, բայց մենք սիրելիներ ունենք մեր ներսում ամենաթանկ եւ ամենաբարձր ձեռքբերումը, որը հավիտենական կյանքն է, մենք ունենք ամենաթանկ ձեռքբերումը, որ հավիտենական կյանքն է, և մենք դրա համար ոչ մի բան չենք արել, մենք դրա համար ոչինչ չենք արել, մենք ընդամենը, ինչպես ասեցի, հավատացել ենք, ով որ հավատա, նա կապրի, Տիրոջ պարս խոստումն է սա, եթե սրտումդ հավատաս և բերանովդ խոստովանես, որ Հիսուսն Աստծո որդին է, կապրես, սա Աստծո պարս խոստումն է, և այսպես սիրելիներ հեշտությամբ կարծես, Աստված տալիս է, շնորում է հավիտենական կյանքը, տեսեք, մարդիկ պատրաստ են տարիներ կյանք նվիրել ինչ-որ մի ժամանակավոր բանին հասնելու, բայց Աստված հավիտենականը մեզ տալիս է ծրիաբար, երեկ երեխեքին էլ ասացի, մոտ մի 10 տարի առաջ էր, որ Արմինեի հետ գնացել էինք այս Ֆրանսիայի հարավը հանգստանալու, Նիս, Կան, Մոնակո, ովքեր գիտեք, և այսպես դեմ, որ ման ես գալի շքեղ, այդ ավտոմեքենաները, այդ նավերը, յախտաները, չգիտեմ, այդ միլիոնատերերը գալիս էին սենց յախտայից, իրանց ծառաները իրանց ուղեկցում էին, խալի էին փռում դեմները, որ դուրս գային այդ նավից, չգիտեմ ինչեր,
Ու սենց մի պահ նայում էի, տենց ասում էի, հլը ինչ կյանք են էլի անում, բան սենց, ու մեկ էլ տերը խոսած ներսից, ասում է, բայց իրանք հավիտենական կյանքը չունեն։ Գիտես, ունեն շատ փող, ունեն շատ պարկ, ունեն ծառաներ, ունեն շատ, չգիտեմ, ունեցվածքներ ու տարբեր բաներ, կարծես վայելում են, բայց հավիտենական կյանքը չունեն։ Եվ եթե իր այդ ամբողջ միլիարդներն է նվիրի, չի կարա այդ հավիտենական կյանքը ունի։ Եվ Տերը ասեց, դու քո մեջ ունես մի բան, որ իր այդ միլիարդներից ավելի բարձր է։ Որտեվ ինքը եթե իր ամբողջ ունեցվածքն էլ տա, չի կարա գնի դա, չի կարա ունենա դա։ Ամեն, եւ Աստված մեզ տվել է սիրելներ այս մեծ հարստություն, այս մեծ գանձը, որ մենք հավիտենապես իրենն ենք պատկանում։ Ինչի համար եմ ես ամեն ասում։ Ես հիշեցնում եմ սա շատերիս։ Եվ հիմք եմ դնում, որպեսզի մենք առաջ գնանք։ Աստված ուզում է սիրելիներ, որ մենք գիտակցենք այն, ինչ որ մենք ունենք։ Եվ երբ որ մենք սկսենք իրապես ռեալ գիտակցել, որ մենք ունենք հավիտենական կյանքը, որ մենք ունենք այդ մեծ գանձը, որ մենք ունենք այդ թանկ բանը մեր ներսում, անգին բանը մեր ներսում, իրականում շատ բաներ կփոխվի մեր կյանքի մեջ։ Իրականում Տերը ուզում է, որ մենք ապրենք հենց այդ հավիտենության տեսանկյունից։ Մեր էստեղի կյանքը ապրենք հավիտենության տեսանկյունով։ Եվ երբ որ մենք գիտակցում ենք, որ մենք ունենք հավիտենությունը Տիրոջ մեջ, շատ բաներ փոխվում է մեր մեծ սիրելիներ, մեր մտածելակերպն է փոխվում շատ բաների շուրջ, մեր ապրելակերպն է փոխվում, մեր արժեքներն են փոխվում, մեր կյանքի ընթացքն է փոխվում, փոխվում է այն, թե մենք ոնց ենք մեր ժամանակը բաժանում ինչերի մեջ։ Ես մի քիչ հետո կտեսնենք, շատ բաներ իրականում փոխվում է։ Եկեք առաջին Կորինթացիս թուղթը բացենք։ Տասնհինգի ինը Եվ տեսեք Պողոս Առաքյալը ինչ է ասում։ Տասնհինգ, տասնինը կներեք։ Եթե միայն այս կյանքում ունենք հույս Քրիստոսի վրա, ամեն մարդկանցից ավելի ողորմելի ենք։ Տեսեք ինչ ասում Աստծո խոսքը, ասում է, եթե միայն այս կյանքում ունենք հույս Քրիստոսի վրա, եթե Քրիստոսի ունեցած մեր հույսը միայն այս կյանքի համար է, ասում է, ամեն մարդկանցից ավելի ողորմելի ենք մենք։ Այսինքն ուզում ասի, որ Քրիստոս եկավ շատ ավելի մեծ ու կարևոր բան մեզ տալու, քան միայն այս կյանքի մեջ։ Երբեմն մենք մտածում ենք լինեմ Հիսուսի հետ, որպիսի այս կյանքի մեջ պաշտպանված լինեմ, առողջ լինեմ, հաջողված լինեմ, ֆինանսապես օրհնված լինեմ, չգիտեմ, տարբեր ամեն մեկս, չէ, ունենք մեր պատճառները, լինեմ Հիսուսի հետ, որպիսի այս կյանքի մեջ լավ լինի ինձ համար։ Այո, սա բարի է, բայց սա ունի նաև շարունակություն, սիրելիներ։ Ամեն։ Տեսեք, Հիսուսը մի տեղ կա Աստծո խոսքի մեջ, երբ որ այն երկու ձուկը և հինգ հացը բազմացրեց, մարդիկ կերան, կշտացան և ասում է, այդ ամբոխը սկսեց հետևել Հիսուսին։ Եվ Հիսուսը մի պահ շրջվեց այդ ամբոխին և ասեց, դուք ինձ հետևում եք, որովհետև կերակ այս կերակրից և կշտացակ, բայց դրա համար չպետք է ինձ հետևեք։ Ես իմ խոսքերով եմ ասում,
Ուղղակի չկարթանք ժամանակ շահելու համար։ Հիսուսը ասում է՝ դուք Աստծո փառքը տեսաք, բայց դա ձեզ չհետաքրքրեց։ Աստծո զորությունը տեսաք, բայց դա ձեզ չհետաքրքրեց, բայց դուք հետևում եք ինձ, որովհետև ձեր կարիքները հոգացի։ Ասում է՝ հավիտենական կերակրի համար ինձ հետևեք, ոչ թե այս կորստյան։ Այո, սիրելիներ, լավ է, Հիսուսն ունի խոստումներ։ Այո, երբ որ նրա հետ են քայլում, նա պաշտպանում է մեր կյանքերը, նա կարող է մեզ բժշկի, նա կարող է մեզ մխիթարի, նա կարող է մեզ օրհնի, նա կարող է օրհնի մեր ֆինանսները եւ տարբեր ոլորտներում, մեր ընտանիքը, մեր երեխաները, չգիտեմ, մեր ապագան, այո եւ ամեն։ Հիսուսը անում է այդ ամենը։ Բայց դա ընդամենը մի մասն է։ Ամեն։ Մենք պիտի հետևենք Տիրոջը հավիտենության համար։ Լավ, եթե հետևեմ Տիրոջը, որ ես առողջ լինեմ, որ ես հաջողված լինեմ, որ ես լավ ընտանիք ունենամ, որ ես ֆինանսապես կարիքներ չունենամ, մեկա մի օր դա էլ է վերջանալու, մեկա մի օր իմ կյանքը վերջանալու է, ամեն, դա հավիտենապես այդպես չի գնալու, կա հավիտենությունը սրանից հետո, եւ Տերը ուզում է, որ մենք ավելի մեծ բանի համար նրան հետևենք, հավիտենականության համար։ Տեսեք, դրա համար Պողոս ասում է, եթե մենակ այս կյանքի համար ենք հույս դրել Քրիստոսին, ամեն մարդկանցից ավելի ողորմելի ենք։ Գիտեք ինչի, որովհետև երբ երկինքը հանում ենք մեր տեսանկյունից, մեր տեսադաշտից, մեր սրտերից, մեր մտքից, սկսում ենք ապրել այս հայտնի մի հատ սկզբունք, փիլիսոփայություն կա, չէ՞, աշխարի մեջ, ասում են ուտենք, խմենք, որտեղ վաղը մեռնել կա։ Եվ սա հենց Պողոս Արաքյալն է գրում։ Շարունակության մեջ, երբ որ կարդանք, նա գալիս է դրան եւ ասում է, որ աշխարհի փիլիսոփայությունն է դա, աշխարհի մտածելակերպն է դա, այսինքն ուտենք, խմենք, վայելենք կյանքը, օգտվենք ամեն ինչից, որովհետև վաղը մեռնել կա, որովհետև ամեն բան վաղը վերջանալու է, եւ քանի հնարավորություն ունենք, մաքսիմալ եկեք օգտվենք այս կյանքից։ Հա, չակերտավոր բոլոր վայելքները ճաշակենք այս երկրի վրայի։ Սա աշխարհի փիլիսոփայությունն է, աշխարհի մտածելակերպն է։ Եվ Պողոս ասում է, քանի որ մենք արդեն մենք մեզ զրկել ենք որոշ բաներից, աշխարհի այդ չակերտավոր վայելքները, այն բաները, որոնք որ հաճելի չեն Տիրոջը, չէ՞, մենք մեզ զրկել ենք։ Եվ ասում է, եթե դու զրկել ես քեզ, բայց հավիտենության միտքը չունես քո մեջ, իզուր ես քեզ զրկել, գնա այդ սկզբունքով շարունակի ապրել, կեր խմի, որտեվ վաղը մեռնել կա։ Փառք Տիրոջը, եկեք մի ուրիշ տեղ կարդանք, Ռոմեացիս թղթում, սիրելիներ, տենանք ինչ ա փոխում, ինչ ա փոխվում մեր կյանքերի մեջ, երբ որ մենք սկսում ենք ապրել երկնքի համար, երբ որ սկսում ենք ապրել երկնքով, երբ որ մեր տեսադաշտի մեջ լինում է հավիտենությունը, Ռոմեացիս 8:18-ը։ Տեսեք, Պողոս Արաքյալը ինչ հրաշք խոսքեր ասում էստեղ։ Որովհետև այնպես եմ դատում, որ այս ժամանակի չարչարանքները արժանի չեն համեմատվելու այն գալու փառքի հետ, որ մեզանում պիտի հայտնվի։ Ամեն։ Պողոս Արաքյալ ասում է, այս ժամանակվա չարչարանքները արժանի էլ չեն անգամ, որ համեմատենք այն փառքին, որ մեզ պիտի տրվի։ Սիրելիներ, երբ որ մենք սկսում ենք ապրել երկնքի այդ տեսանկյունը, երկինքը ունենալ մեր սրտերում, երկինքը կրել մեր սրտերում, հավատալ դրան եւ գիտենալ, որ մենք Տիրոջն է, Տիրոջ հետ ենք լինելու հավիտենության մեջ,
Գիտես կյանքը շատ ավելի հեշտ է դառնում մեզ համար։ Նեղությունները եւ դժվարությունները ավելի հեշտությամբ ենք անցնում։ Պողոսը սիրելիներ, մենք գիտենք։ Գիտես կարող ենք այստեղ կարդալ Պողոսն ասում է որ նեղությունները ոչինչ են, միգուցե կմտածենք, բայց նայած ի՞նչ նեղություն։ Բայց մի ուրիշ տեղ Պողոսը խոսում է իր նեղությունների մասին, որով նա անցնում էր։ Եվ մենք տեսնում ենք սիրելիներ, որ դրանք որքան ծանր նեղություններ էին։ Մենք տեսնում ենք Պողոսը խոսում է որ մի քանի անգամ ասում է քարկոծեցին ինձ, մի քանի անգամ նավակոծություն ունեցանք եւ հազիվ փրկվեցինք, մի քանի անգամ ասում է 40-ից մեկով պակասեց կերադահրյաների մեջ, այդպիսի պատիժ էր 40-ից մեկով պակաս, այսինքն 39 անգամ այդ պլետով ծեծում էին, խարազանում էին մարդուն, եւ ինչու 40-ից մեկով պակաս, որտեւ մտած այսպես էին բանանում, որ եթե 40-երորդը խփեն, հնարավոր է որ մահանա, եւ 39 հատ էին, այդպես օրենք ունեին, եւ Պողոս ասում է 3 անգամ ես այդպիսի ծեծ կերա, նավակոծություն, քարկոծեցին նրան, բանտերում էր հաճախակի լինում, դավաճանում էին նրան, հալածում էին նրան, սիրելիներ, իր ազգականները, տարբեր տեղերից, ասում է սովերում եմ եղել, մերկ եմ եղել, չգիտեմ դրսերում եմ քնել, եւ այսպես նա պատմում է մի ուրիշ տեղ, մի ուրիշ թղթի մեջ այն բոլոր նեղությունները, որով նա անցնում էր, եւ տեսեք, ասում է այդ ամեն նեղությունները անգամ ասում է արժանի չեն համեմատելու այն փառքի հետ, որ պիտի գա, այն հավիտենական փառքի հետ, որի մեջ որ մենք պիտի մտնենք, անգամ արժանի չեն, ասում է, որ համեմատեն։ Երբ որ սիրելիներ մենք սկսում ենք ապրել հավիտենության մտքով, երբ որ մենք հավատում ենք սրան, եւ մենք պետք է հավատանք որպես Աստծո զավակներ, ամեն, մեր կյանքը շատ ավելի հեշտ է լինում, մեր նեղությունները շատ ավելի հեշտությամբ ենք անցնում, դժվարությունները շատ ավելի հեշտությամբ ենք անցնում, մեր պայքարները շատ ավելի հեշտությամբ ենք անցնում, սիրելիներ, մեր մտածելակերպն է փոխվում, մեր արժեքներն են փոխվում, մեր հարաբերություններն են փոխվում, եւ գիտես, ամեն բան սկսում ենք չափել երկնքի, կարծես չափանիշով, հավիտենության չափանիշով։ Եկեք մի ուրիշ տեղ կարդանք, այսօր շատ համարներ ենք կարդալու Աստծո խոսքից, որտեղ Աստծո խոսքը մեր հիմքն է, ամեն, Աստծո խոսքը մեր ուղեցույցն է, Ֆիլիպեցիս 3:20-ը, եւ նորից տեսնենք ինչ ասում Աստծո խոսքը, բայց մեր քաղաքականությունը երկնքում է, որ այնտեղից սպասում ենք փրկչին Տեր Հիսուս Քրիստոսին, ալելույա, մեր քաղաքականությունը, Պողոսն ասում է, երկնքում է, մեր քաղաքականությունը երկնքում է, մենք երկնքի քաղաքացիներ ենք, սիրելիներ, ամեն, Աստված մեզ դարձնելով իր որդիներ, դարձնելով իր զավակներ, դարձրեց երկնքի քաղաքացիներ։ Եթե Հիսուսին ունես քո սրտում, դու ունես երկնային քաղաքացիություն։ Որքան ենք մենք պայքարել, սիրելիներ, այստեղ Ֆրանսիայում լինողներս, ոմանք պայքարում են, որ Ֆրանսիայում ունենանք ապրելու իրավունք, որ հետո իրավունքից հետո սկսում ենք պայքարել, որ ունենանք քաղաքացիություն, չէ՞, մենք տարիներ ենք սպասում, մենք ադվակատներ ենք վարձում, չգիտեմ, մարդկանց մոտ թղթեր ենք պատրաստում, ամեն բան անում ենք, եւ համբերությամբ տարիներ սպասում ենք, որ քաղաքացիություն ունենանք Ֆրանսիայի, որտեղ դա ցանկալի է, դա արժեք ունի մեզ համար, ամեն, որտեղ դա շատ դռներ է բացում մեր առջև, դա ապահովություն է,
ինչ որ միտեղ բայց տեսեք սիրելներ Աստծո խոսքը ասում է որ մենք որ հավատացինք Տիրոջը երկնքի քաղաքացիներ ենք օրդնյալ լինի Տիրոջ անունը որ մեզ ծրիաբար տվեց երկնքի անձնագիրը ամեն դու երկնքի անձնագիր ունես սիրելիս եւ սա իմ ու քո ուրախությունը պետք է լինի եւ Պողոս Արաքյալը դրա համար ասում է որ մենք երկնքի բայց մեր քաղաքականությունը երկնքում է որ սպասում ենք այնտեղից մեր փրկիչ Հիսուս Քրիստոսին հալելույա եւ շարունակության մեջ ասում է որ կնորոքի մեր խոնար մարմինը որ իր փառավոր մարմնին կերպարանակից լինի այն զորությունով որ կարող է ամեն բան հնազանդեցնել իրեն ամեն Հիսուսը պիտի գա սիրելիներ եւ նորոքի մեր մարմինը նա պիտի մեզ փառքի մեջ տանի եւ ինչ ասում Աստծո խոսքը այնտեղ երկնքում միայն կլինի ոչ ցավ ոչ լաց ոչ տխրություն ոչ չարություն ոչ մի վատ բան այնտեղ չի լինելու եւ Տերը ասում է մեր արցունքները պիտի սրբի օրդնյալ լինի նա եւ սրա համար սիրելներ սա է մեր ուրախությունը սա է մեր հույսը սա է մեր սպասումը եւ գիտես մեր կյանքը փոխվում է երբ որ մենք սկսում ենք ապրել այս հույսով եւ այս ուրախությունով եկեք մի ուրիշ տեղ կարդանք Եփեսացիս 2:10 Եփեսացիս 2:10 Որովհետև նրա ստեղծվածն ենք Քրիստոս Հիսուսով հաստատված բարի գործերի համար որոնց համար Աստված առաջուց պատրաստեց մեզ որ նրանցում վարվենք Որովհետև նրա ստեղծվածն ենք բարի գործերի համար հաստատված որ Աստված սկզբում պատրաստեց, որ նրանցում վարվենք։ Եվ հիմա ուզում եմ բուն թեմային ուղակի անդրադառնամ սիրելիներ։ Ինչ է փոխում սա մեր կյանքերի մեջ։ Ինչ է փոխում հավիտենության հույսը, ինչ է փոխում երկնքով ապրելը։ Պողոս Առաքյալ ասում է՝ «Մի կերպարանվեք աշխարհի կերպարանքով, այլ ձեր մտքերը թող նորոգվեն, որպիսի հասկանաք, ճանաչեք Աստծո կամքը։ Աստված ուզում է մեզ հայտնի իր կամքը, եւ Աստծո կամքը բարի, հաճելի եւ կատարյալ է։ Ամեն, Աստծո կամքը բարի, հաճելի եւ կատարյալ է։ Աստված ամենալավն է պատրաստել մեզ համար մեր կյանքերի մեջ։ Աստված ունի ամենալավ տարբերակները միշտ մեզ համար, սիրելիներ։ Ամեն բանի մեջ նրա կամքը կատարյալ է Աստված արդար է իր բոլոր ճանապարհների մեջ Աստված սուրբ է նրա գործերը ճշմարիտ են եւ նա որպես երկնային հայր մեզ համար ցանկանում է ամենալավը Ինչպես Հիսուսն ասեց եթե դուք որ չար եք գիտեք բարի բաներ տալ ձեր որդկանց որքան առավել ձեր երկնային հայրը կտա ձեզ բարի բաներ Աստծո կամքը բարի է մեզ համար, բայց երբ ենք եւ տեսեք Աստված ուզում է որ մենք ճանաչենք այդ կամքը։ Աստված ուզում է որ մենք գիտենանք նրա կամքը, բայց երբ ենք մենք սկսում ճանաչել, երբ Աստծո կամքը մեզ հայտնվում։ Պողոսն ասում է՝ «Մի կերպարանվեք աշխարհի կերպարանքով, որպեսզի ձեր միտքը նորոգվի եւ ճանաչեք Աստծո կամքը»։ Աշխարհի կերպարանքը խանգարում է ինձ ու քեզ, որպեսզի մեր միտքը նորոգվի։ Եվ քանի դեռ մեր միտքը նորոգված չի, մենք չենք կարող Աստծո կամքը ճանաչել։ Մեզ դժվար է լինում Աստծո ձայնը լսել, մեզ դժվար է լինում Սուրբ Հոգու առաջնորդությունը տեսնել, որովհետև աշխարհը ունի իր կերպարանքը, այսինքն իր ստանդարտները։ Աշխարը ունի իր մտածելակերպը, աշխարը ունի իր արժեքները։ Եվ հաճախակի մենք չենք ուզում դուրս գանք
որովհետև երբեմն ավելի հաճելի է մեզ։ Մենք չենք ուզում դուրս գանք, բայց Տերը սիրելներ ասում է, որ եթե ուզում ենք Աստծո կամքը, եթե ուզում ենք Տիրոջ ճանապարհները, եթե ուզում ենք Տիրոջ ծրագրերը, մենք պետք է դուրս գանք։ Ամեն։ Գիտես, սա էլ ընտրություն է, սա էլ որոշում է, որ մենք ամեն մեկս պետք է անենք, նաև կա գին, որ պետք է վճարենք։ Ամեն։ Գիտես, երբ որ Հիսուսը երկրի վրա էր, փարիսեցիները, քահանաները այն ժամանակվա, գրված է, որ ասում է, նրանցից էլ շատերը հավատացին Հիսուսին։ Մենք գիտենք, որ փարիսեցիները միշտ հակառակվում էին, չէ՞, Հիսուսին։ Միշտ չէին ընդունում նրա վարդապետությունը, ուսմունքը, գործերը, չէին ընդունում, որ նա Աստծուց է։ Եվ փարիսեցիները ովքեր էին, այն ժամանակվա հոգևորականները, այն ժամանակ ովքեր որ տաճարում ծառայում էին, ովքեր հոգևոր ծառայություն էին անում, ովքեր որ մարդկանցից հարգանք, պատիվ ունեին, փառք էին վայելում մարդկանցից։ Եվ գրված Աստվածաշնչում ասում է, որ նրանցից շատերը հավատացին, բայց չհայտնեցին դա, որպիսի ասում է, տաճարից նրանց դուրս չհանեն։ Եվ ասում է, ավելի սիրեցին մարդկանց փառքը, քան Աստծո փառքը, ավելի գերադասեցին հաճելի լինել մարդկանց, քան Աստծուն, ավելի գերադասեցին մերժված լինել Աստծուց, քան թե մարդկանցից։ Գիտես, այո, երբ որ մենք աշխարհի կերպարանքից դուրս ենք գալիս, միգուցե ոմանց համար տարօրինակ ենք սկսում թվալ, միգուցե ոմանց կողմից մերժված անգամ կարանք լինենք, որտեղ աշխարհն իր ստանդարտները, որի մեջ բոլորը պետքա կարծես լինեն, եւ եթե դու այդ ստանդարտներից դուրս ես, դու տարօրինակ ես համարվում աշխարհի համար, բայց ոչ Աստծո համար, որտեղ Աստված էլ ունի իր ստանդարտները, Աստված էլ ունի իր կերպարանքը, Աստված էլ ունի իր արժեքները։ Ամեն։ Եվ մեր առջև դրվում է ընտրություն, Աստծո փառքը թե մարդկանց, մերժված լինել Աստծուց թե մարդկանց կողմից, ընդունված լինել Աստծու մոտ թե մարդկանց մոտ։ Աստված ունի կամք մեզ համար, Աստված ունի ծրագիր մեզ համար, և մենք արթացինք էստեղ, ասում է, որ Աստված նախապես, ասում է, պատրաստեց գործեր, որ մենք նրանցում լինենք, ապրենք։ Աստված նախապես սիրելն է, նախքան մեր ծնվելը, արդեն պատրաստեց մեր կյանքի համար ծրագիր, արդեն նա ծրագիր ուներ ամեն մեկիս կյանքի համար, որ մենք լինենք այդ ծրագրի մեջ, բայց երբեմն հենց այդ աշխարհի կերպարանքը մեզ շեղում է Աստծո ծրագրերից, և մենք չենք էլ գիտակցում։ Մենք ցանկանալով աշխարհին հաճելի լինել, դուրս ենք գալիս Աստծո ծրագրերից, և հետո հանդիպում ենք դժվարությունների, ցավերի, նեղությունների, և չենք հասկանում ինչի համար, որտեղ Աստծո ծրագրից դուրս ենք եկել, բայց Աստծո ծրագիրը բարի, հաճելի և կատարյալ է մեզ համար։ Ամեն։ Նախքան մեր ծնվելը Աստված պատրաստեց ծրագիր։ Դավիթն ասում է, դեռ իմ մոր որովայնում չկազմավորված իմ օրերը, ասում է, քո առջև էին։ Արդեն Աստված ուներ պատրաստած ճանապարհ, գործեր, ծրագրեր։ Գիտես, երբ որ մենք սկսում ենք ապրել երկնքի համար, մեր կյանքերը փոխվում է, սիրելիներ, մեր գործերը փոխվում են երկրի վրա, մեր առաջնահերթությունները փոխվում են, մենք մեր ժամանակը ուրիշ ձև ենք սկսում ծախսել արդեն։ Ամեն։ Երբ որ մենք սկսում ենք ապրել երկնքի համար, Հիսուսն ասեց, ձեր գանձերը երկնքում դիզեք, որտեղ ոչ գողնա գողանում, ոչ ցեցնա փչացնում, որտեղ ամեն բան ապահով պահվում է, ձեր գանձերը երկնքում դիզեք,
Եվ ասեց, որտեղ որ ձեր գանձերն են, այնտեղ ինչ կլինի, ձեր սիրտը։ Որտեղ որ ձեր գանձերն են, այնտեղ էլ կլինի ձեր սիրտը։ Երբ որ սկսում ես ապրել երկնքի համար, քո սիրտը լինում է նաև երկնքում։ Երբ որ սկսում ես գործել երկնքի համար, քո սիրտը լինում է ավելի մոտ երկնքին, ավելի մոտ Տիրոջը։ Գիտես, չկա մի բան, որ Աստված մոռանա մեր գործերից։ Չկա մի բան, Հիսուսն ասեց, անգամ մի բաժակ ջուրը, երբ որ 11-ին վարձք ունես, անգամ մեկ բաժակ ջուր, երբ որ 10 վարձք ունես, եւ մի ուրիշ տեղ գրված է, Աստված անիրավ չի, որ մեր գործերը մոռանա։ Աստված գիտի մեր բոլոր գործերը, Աստված նշում է, Աստված հիշում է, նա հիշողության խնդիր չունի, եւ Աստված վարձք ունի մեր բոլոր գործերի համար, սիրելիներ։ Եվ Տերն ուզում է, որպեսզի մենք սկսենք ապրել երկնքի համար, որովհետև մեր կյանքը կարճ է, որովհետև մեր կյանքը շատ արագ է անցնում։ Գիտես, երկնքի համար ապրելը սա չի, որ դու ոչ մի բարիք, երբեմն Սատանա խափում է եւ ասում է մարդկանց, եթե դու սկսես ապրել երկնքի համար, դու զրկվելու ես երկրի վրայի բոլոր բարիքներից։ Սա խապկանք եւ սուտ է Սատանայի, սիրելիներ։ Ընդհակառակը, երբ որ մենք սկսում ենք ապրել երկնքի համար, մենք ավելի երջանիկ ենք լինում, ավելի ուրախ եւ ավելի բավարարված, ավելի հագեցած ենք լինում։ Ամեն։ Երբ որտեւ Աստված մեզ այդպես է ստեղծել, բայց Սատանա խափում եւ մի ուրիշ կերպարանք է ցույց տալիս մեզ, ուրիշ ստանդարտներ, ուրիշ չափանիշներ, եւ ասում են, դու պետք է սենց ապրես, քո կյանքը կարճ է, քանի ժամանակ ունես, դու պետք է այս ինչը ունենաս, այս ինչը վայելես, այն ինչը, որոնք որ իրականում սխալ բաներ են։ Աստված մեր հայրն է, եւ նրա կամքը բարի է մեզ համար, եւ երկնքի համար ապրելը, սիրելիներ, ամենալավ կյանքն է, որ Տերը ուզում է, որ մենք ապրենք երկրի վրա, եւ երկրի համար ապրելը զրկանքներ ունենալը չի։ Հիշում եք Հակոբը եւ Եսավը։ Եսավը այն Անդրանիկն էր, առաջին որդին էր, որին որ պատկանում էր Իսահակի օրհնությունը, որին որ պատկանում էր ժառանգությունը, որին որ պատկանում էր անդրանիկությունը։ Եվ մենք շատերս գիտենք, որ նա մեկ աման ճաշի հետ փոխեց իր անդրանիկությունը, վաճառեց իր անդրանիկությունը մեկ աման ճաշի համար։ Եվ Հակոբը, քանի որ նա հասկացել էր, նա գնահատում էր այն ժառանգությունը, այն օրհնությունը, այն անդրանիկությունը, նա ուղղակի վերցրեց եւ ինքը ստացավ։ Գիտեք, մեր օրերում ոչինչ չի փոխվել, հաճախակի Սատանան մեր առջև դնում այդ մեկ ամանապուրը, որպեսզի ավելի կարևոր եւ հավիտենական բաներ գողանա մեզանից։ Եվ մենք կուրորեն երբեմն գնում ենք այդ մեկ աման ապուրին, սիրելիներ, բայց դրա արդյունքում կորցնում ենք ավելի կարևոր բաներ։ Գիտես, Եսավի համար նրա մտածելակերպը հենց էս էր, ուտենք եւ խմենք, որովհետեւ վաղը մեռնել կա, եւ նա հենց էսպես էլ ասեց, ասեց, ինչի սա պետք անդրանիկությունը, ինչի սա պետք անդրանիկությունը, ես ոչ տեսնում եմ դա ինչա, ոչ շոշափում եմ դա ինչա, ոչ հավատում եմ միգուցե դրան, ինչ պիտի փոխվի իմ կյանքում, եթե Իսահակը ինձ օրհնի, եթե Իսահակը անդրանիկությունը ինձ շնորի։ Եվ նա հավատում էր նրան, որ ես ինչ որ տեսնում եմ, շոշափում եմ, զգում եմ, դրան էլ հավատում եմ ներկայով։ Եվ նա բերեց ու ասեց, որ ինչի սա պետք անդրանիկությունը, ավելի լավ է հիմա այս հիմիկվա կարիքս հագեցնեմ, սոված եմ, ուտեմ, հազարատ անդրանիկություն արժի։ Սա նրա փիլիսոփայությունն էր։
բայց մենք տեսնում ենք որ հետո դառնապես գրվածանա լաց եղավ դառնապես լաց եղավ բայց երբ որ գնաց Իսահակի մոտ Իսահակն ասեց «Էլ չունեմ քեզ համար անդրանիկության օրհնություն արդեն տվեցի Հակոբին» Աստված ուզում է որպեսզի մենք ապրենք երկնքով դա մեր անդրանիկությունն է դա մեր ժառանգությունն է դա մեր օրհնությունն է սիրելիներ դա ամենաթանկ արժեքն է պարգևը որ Աստված մեզ տվել է եւ Տերը չի ուզում որ մենք փոխենք ամենաթանկը ժամանակավոր բաներով ամեն ունայն բաներով որոնք որ մեծ փոփոխություն չեն բերելու մեր կյանքերի մեջ Աստված ունի պատրաստած գործեր ամեն մեկիս համար եւ նա ուզում է որպեսզի մենք ապրենք այդ գործերի մեջ որպեսզի մենք ճանաչենք նրա կամքը որպեսզի մենք լինենք այդ գործերի մեջ սիրելիներ եւ Աստված ուզում է մեզ հայտնի այդ գործերը ես երեկ այս պատմությունը պատմեցի հայտնի Աստծո մարդու Ռենարդ Բոնկեի պատմությունը միգուցե լսել եք շատերդ երբ որ նա երիտասարդ էր Աստված ցույց տվեց նրան մի երազ, որ դու պետք է գնաս Աֆրիկա, եւ այնտեղ պիտի քարոզես ավետարանը։ Եվ առաջին օրը նա չարտնացավ եւ չհավատաց, այսինքն ուշադրություն չդարձրեց այդ երազին։ Եվ 4 թե 5 գիշեր շարունակ նույն երազը կրկնվում էր, նա նույն երազը տեսնում էր։ Եվ 4 թե 5-րդ օրը արդեն նա հասկացավ, որ սա Աստծո կանչն է իր համար երբ որ եկավ Աֆրիկա այնտեղ վարձով մի հատ տարածք վերցրեց փոքր տարածք օֆիսային տարածք որտեղ որ նա քարոզում էր մարդկանց եւ մարդիկ գալիս էին իր մոտ ովքեր որ աղոթքի կարիք ունեին ովքեր խնդիրներ խորհրդատվության կարիք ունեին գալիս էին իր մոտ եւ նա աղոթում էր խորհուրդներ էր տալիս աստծո խոսքներ քարոզում Եվ այդ օֆիսը նա վարձ էր վճարում ամիսը $50 Եվ եկավ մի օր որ նա չկարողացավ այդ վարձը վճարել Եվ այդ տերը եկավ եւ նրան ասեց դու ստիպված ես ազատել օֆիսը Եվ նա այսպես դուրս է գալիս այդ տեղից եւ շատ կոտրված եւ տխուր քայլում է ճանապարով դեպի տուն եւ արտասվում է ճանապարին ու լացում եւ տիրոջ աղոթքա բարձր չէ որ դու ուղարկեցիր ինձ այստեղ չէ որ ես քեզ էի ծառայում եւ այլ եւ այլ եւ ասում եմ ինչի համար դու չկարողացար հոգալ այդ $50 որպիսի ես շարունակեմ ծառայեմ քեզ եւ լսում է իր ներսից սուրբ հոգու ձայնը լսում է ներսից տիրոջ ձայնը որ նրան ասում է ուսում ես քեզ տամ $1,000,000 եւ նա ասում է որ մի վարկյանի ընթացքում երբ որ այդ ձայնը լսեցի մի վարկյանի ընթացքում ասում է իմ ուղեղով սկսեցի մտածել թե ինչեր կկարողանամ անել այդ $1,000,000 եւ ասում է սկսեցի մտածել որ ստադիոններ կվարձեմ ավետարանը կքարոզեմ մարդկանց կհավաքեմ այդ ամբողջ գումարները կներդնեմ աստծո գործի համար եւ մեծ բաներ կանեմ տիրոջ համար Եվ ասում այդ դա մի վարկյանի մեջ ուղակի անցավ իմ մտքով այդ ամենը, բայց հետո ոնց որ կարծես ասում ստափվեցի եւ տիրոջը ասեցի Տեր, ես ոչ թե $1,000,000 եմ ուզում քեզանից, այլ $1,000,000 փրկված հոգիներ։ Եվ սիրելիներ, այս մարդը իր կյանքի իր ծառայության ընթացքում 75 միլիոն մարդ փրկվեց նրա ծառայության շնորհիվ 75 միլիոն մարդ պատկերացնում եք ես երեք ցույց էի տալիս նրա ծառայությունները Աֆրիկայում որտեղ որ 1.5 2 միլիոն անգամ մարդ է հավաքվել բացօթյա ծառայություններ բաց տարածքի մեջ 1.900.000 մարդ ելնել մեկ ծառայության ընթացքում պատկերացնում եք եւ նա իր ողջ կյանքի մեջ 75 միլիոն մարդ փրկվեց նրա ծառայությունով եւ նա անցած տարի գնաց երկինք արդեն ծեր էր բայց նրա աշակերտը ում նա բարձրացրել էր
Շարունակում է նրա ծառայությունը հիմա Աֆրիկայում եւ շարունակում են հազարավոր, միլիոնավոր հոգիներ փրկվել։ Եվ Աստված գերբնական գործում էր այդ ծառայության մեջ։ Քույրերը տեսնում էին քաղերը դուրս կանգնում էին այդ սայլակներից եւ մեծ հրաշներ էր տեղի ունենում։ Տեսեք ինչի համար, սիրելիներ, ինչի համար եմ սա ասում։ Մեկ մարդ, ով որոշեց ապրել երկնքի համար։ Մեկ մարդ, ով որոշեց ապրել երկնքի համար, երկնքի տեսիլքով, եւ նա ասում էր, այսպիսի մի հայտնի խոսք ուներ ինքը, ասում էր, ես պետքա դժողքը դատարկեմ եւ երկինքը լցնեմ։ Սա նրա նպատակն էր, նրա երազանքն էր իր կյանքի, եւ նա արեց դա, սիրելիներ։ Եվ հավատում եմ, որ հիմա փառքի մեջ վայելում է։ Ինչի համար եմ սա ասում, որովհետև սիրելիներ, Աստված ամեն մեկի սկանչել է, եւ Տերն ուզում է, որ մենք ապրենք երկնքով։ Իհարկե, որ բոլորը սկանչված չենք քարոզիչներ լինելու կամ, չգիտեմ, 75 միլիոն մարդ փրկելու, բայց մենք կանչված ենք երկնքի, երկնքի համար ապրելու, մենք կանչված ենք երկնքով ապրելու, մենք կանչված ենք երկնքի արժեքները տարածելու մեր շուրջ բոլորը, մենք կանչված ենք տիրոջը ծառայելու, սիրելիներ, Աստծո գործը գործելու, մենք կանչված ենք, սիրելիներ, ավետարանը քարոզելու, մենք կանչված ենք բարիք անելու, մենք կանչված ենք մխիթարելու անմխիթարներին, բժշկելու սրտով կոտրվածներին, բարձրացնելու տկարներին, ավետարանը քարոզելու գործվածներին, աղոթելու հիվանդների համար, մենք կանչված ենք, սիրելիներ, այս ամենը անելու։ Սա է նշանակում երկնքով ապրելը։ Երբ որ դու սկսում ես ապրել երկնքով, արժեքներդ փոխվում են, սիրելիներ, արժեքներդ փոխվում են, դժվարությունները չեն կարողանում քեզ կոտրել, մարդիկ չեն կարողանում քեզ կոտրել, մարդիկ չեն կարողանում քեզ գայթակղել, մեկ քո պատերազմը էլ մարդկանց հետ անգամ չի լինում, որովհետև դու հասկանում ես, կա ավելի կարևոր գործ, կա ավելի բարձր որակով կյանք, որ Տերը ուզում է տա ամեն մեկիս, և Տերը կանչել է մեզ, և ասեմ, սիրելիներ, վկայեմ, ամենա երջանիկ կյանքը, ամենա երջանիկ կյանքը, երբ որ մենք Աստծո կամքի մեջ ենք լինում, ամեն, օգոստոս ամսին, երբ որ մի շաբաթով մենք գնացել ենք, Արմինեն կարա վկայի, մի շաբաթով գնացինք հանգստանալու, և գիտես շատ հրաշալի տեղ էր, սարերի վրա, այսպես տունը սարի վրա էր, որ նայում էիր ամբողջ այս Հալզասը երևում էր, այդ տան բալկոնից, վերջ չեմ ուզում նկարագրեմ, բայց հրաշալի տեղ էր, և գիտես մարդ կարող է ասի, ես ինչ վայելք, ես ինչ գիտեմ ինչ, բայց այնտեղ, երբ որ այնտեղ ենք Արմինեին ասում եմ Արմին, ավելի ինձ ուրախ եմ զգում, ավելի երջանիկ եմ զգում, երբ որ մի հոգու կարողանում եմ ավետարան քարոզել, երբ որ մի հոգու համար աղոթում եմ, երբ որ մի հոգուն Աստծո կամքն եմ փոխանցում, ավելի ինձ բավարարված ու երջանիկ եմ զգում, քան թե այս սարերի վրա բասեինի մեջ, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ։ Սիրելիներ, ոչ թե այդ ամենը վատ է, լավ է, եթե հնարավորություն ունենք, դա բարի է, դա լավ է, բայց մենք պետք է հասկանանք, որ կան ավելի բարձր արժեքներ, և իրոք, սիրելիներ, երբ որ եկեղեցում գործ էինք տեղանում աշխատանքները ռեմոնտի, այստեղ մի հատ ֆրանսիացի տղա էր եկել, կանչել էինք, որ կար էս կանդիցիաների էս բանը, պետքա տեղափոխեր մի քիչ այն կողմ, և մենք ինքը ընդեղ աշխատում էր, և մենք ստեղ ուրիշ ներկում էինք, չգիտեմ ինչ էինք անում, և Սուրբ Հոգին ասեց իմ ներսից, գնա և նրա հետ խոսա Աստծո խոսքը։ Մոտեցա իրան և սկսեցի տիրոջ մասին խոսալ, սկսեցի Հիսուսից խոսալ, թե ինչ է Հիսուսը արել իրա համար, և այդ տղեն էստեն ֆրանսիացի անհավատ տղա, սկզբից հարցրեցի, ասեց, Աստծուն չեմ էլ հավատում, Աստծո գոյությանը
չեմ հավատում Աստծուն, բայց երբ որ սկսեցի երկու րոպե ընդամենը խոսալ, այսպես աչքերը լցվեցին, կոկորտը հազիվ պահում էր իրան, որ չլացի։ Եվ այդպես զրուցեցինք եւ ինքը ասեցի փնտրի Տիրոջը, աղոթի Տիրոջը, խնդրի Տիրոջը եւ ինքը քեզ կհայտնվի։ Եվ ինքը ասեց, խոսք եմ տալիս, որ ես կաղոթեմ տանը Տիրոջը, կխնդրեմ Տիրոջը, որպեսզի նա հայտնվի։ Եվ սիրելիներ ասեմ, որ շատ ավելի մեծ ուրախություն եկավ իմ մեջ, քան չգիտեմ ինչ որ ցանկացած նութական բարիք, հանգիստ կամ չգիտեմ ինչ։ Որովհետև Աստված մեզ ստեղծել է այդպիսին, Սատանան խափում է սիրելիներ, խափում է, որ քո հանգստությունը, քո բարիքը, քո չգիտեմ երջանկությունը ինչ որ ուրիշ բաների մեջ է, բայց իրականում մեր երջանկությունը Հիսուս դրա համար ասեց, ավելի մեծ ուրախություն կա տալու մեջ, քան ստանալու։ Երբ որ դու տալիս ես, դու ինքդ ես լցվում։ Երբ որ դու տալիս ես, Աստված ինքն է քեզ օրհնում, Աստված ինքն է քեզ ուրախացնում, Աստված ինքն է քեզ երջանկացնում եւ քեզ բավարարում իրենով։ Ամեն։ Մենք կանչված ենք ապրելու երկնքով։ Ես միտեղ եմ կարդամ եւ աղոթեն, կարող ենք կանգնել ոտքի։ Առաջին Թեսաղոնիկեցիս երկրորդ գլխում է գրված, տեսեք Պողոսի խոսքերը։ Պողոսը գրում այս խոսքերը Թեսաղոնիկեի եկեղեցուն, որը որ ինքն էր հիմնել, ինքն էր բարձրացրել այդ եկեղեցին, ինքն էր ավետարանը քարոզել այնտեղ եւ շատերը փրկվել էին եւ եկեղեցի էր կազմվել։ Եվ տեսեք ինչ ասում սիրելիներ։ Որովհետև ով է մեր հույսը կամ ուրախությունը կամ պարծանքի պսակը, եթե ոչ դուք Տերումը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի առաջին նրա գալու ժամանակում, որովհետև դուք եք մեր փառքը եւ ուրախությունը։ Ամեն։ Սիրելիներ, Պողոս ասում է, որ երբ որ Տիրոջ առաջ կկանգնեմ, երբ որ Տիրոջ առաջ կլինենք, ասմա դուք եք մեր պարծանքը, դուք եք մեր ուրախությունը լինելու Տիրոջ առաջ, այսինքն այն գործը, որ Աստծո շնորհքով արեցի ձեր մեջ, այն գործը, որ ես արեցի երկնքի համար, դա ինձ համար ուրախություն է եւ պարծանք է լինելու Տիրոջ առաջ, երբ որ նրա առջեւը կանգնենք։ Այո, սիրելիներ, այո, երբ որ դու ապրում ես երկնքի համար, երբ որ կկանգնենք Տիրոջ առաջ, այն ամենը, ինչ որ արած կլինենք երկրի վրա Տիրոջ համար, դա լինելու է մեր ուրախությունը, մեր ցնծությունը Աստծո առաջ։ Եվ Աստված մեզ բարձրացրելու է այդ ամենի համար, Աստված վարձ կատալու մեզ այդ ամենի համար։ Ամեն։ Դրա համար Հիսուսն ասում էր, ձեր գանձերը դիսեք երկնքում։ Տերը վարձ կունի սիրելիս, եւ Պողոսն էլ դա հասկացել էր եւ ասում է, «Էլով ասում է մեր պարծանքը եւ ուրախությունը Տիրոջ առաջին, եթե ոչ դուք»։ Եվ երբ որ իր կյանքի վերջում Տիմոթեոսին նա նամակ է գրում, ասում է, «Ընթացքս կատարեցի, պատերազմս պատերազմեցի, հավատքս պահեցի եւ հիմա մնում է ինձ, որ կյանքի պսակը առնեմ»։ Հալելույա։ Կյանքի պսակը, նա գիտեր, որ նա պսակ ունի, ասումա պատերազմս պատերազմեցի, այո, երկրի վրա անցա պատերազմներ, պայքարներ, դժբարություններ, տարբեր բաներ, բայց հավատքս ամուր պահեցի, ապրեցի երկնքի հույսով, ապրեցի Տիրոջ համար, ապրեցի Աստծուն ծառայելով, Աստծո համար գործելով, եւ հիմա ասումա մեկ բանի եմ սպասում, որ Տերը հայտնելա, որ շուտով պիտի ինձ վերցնի, բայց ես ուրախ եմ, որովհետև կյանքի պսակը պիտի ինձ տա, որովհետև փառքով պիտի ինձ ընդունի երկինք, որովհետև վարձք պիտի տա ինձ երկնքում, եւ սա է, սիրելիներ, մենք սրանով պիտի ապրենք, երբ որ մենք գիտակցենք ու հասկանանք սա, մեր կյանքերը կփոխվի, մեր ապրելակերպը կփոխվի։ Ամեն։ Մեր ապրելակերպը կփոխվի։
տերն ուզում է որպեսի ամեն մեկս այս երկնքի հույսը կրենք մեր մեջ այս կրակի նման այդ հույսը կրենք մեր մեջ որ մենք երկնքի քաղաքացիներ ենք որ մեր Տերը գալիս է որ մեր Տերը վարձք ունի մեզ համար որ Աստված մեր անգամ մի բաժակ ջուրը տեսնում է ամեն գիտեք երբ որ խոսվում է Հիսուսը պատմեց այն հինգ հիմար եւ իմաստուն կույսերի մասին այնտեղ ասում է երբ որ Փեսան եկավ հիմար կույսերը լապտերը ունեին բայց յուղ չունեին լապտերի մեջ նրանք էլ էին կարծես հավատացյալ նրանք էլ էին սպասում Փեսային այսինքն հարց է սպասում էին թե չէ լապտեր ունեին գիտեին Աստծո խոսքը ինչ որ մի չափով ունեին իրենց ներսում խոսքը մի գուցե կատարում էին բայց յուղ չկար չէին պատրաստվում երկնքի տեսիլքով չէին ապրում մտածում էին Փեսան երևի չգա էլ այտենց ինչ ենք տանջվում յուղ հավաքենք լապտերի մեջ Փեսան ուշացավ չի էլ գա բայց իմաստուն կույսերը ասում է որ ունեն լապտերը եւ ունեն յուղ նրանք սպասում էին Փեսային եւ թեև ասում է Փեսան ուշացավ բայց նրանք մտան խնջույքի մեջ մտան երկինքը ընդունեց նրանց Տերը եւ սիրելներ Աստված ուզում է որ մենք տեսեք մեր կյանքի ընթացքը փոխվում է կա տարբերություն այն մարդը ով ապրում է երկնքի համար եւ այն մարդը ով չի ապրում երկնքի համար ով իր համար ապրում կամ չգիտեմ Տերն ուզում է որ մենք ապրենք երկնքի համար դա փոխում է մեր գործերը մեր առաջնահերթությունները մեր մտածելակերպը մեր ցանկությունները մեր տեսիլքը ամեն բան դա փոխում է մեր մեծ սիրելիներ Տերն ուզում է որ մենք երկնքի համար ապրենք ամեն թող որ Տերը օգնի ամեն մեկիս այս սիրտը ունենալու Եվ երկինքը չբաժանելու մեզանից, այլ ամուր պահելու մեր սրտերի մեջ, գիտես, Մաղաքիա մարգարեության մեջ, Տերն ասում է կգա օրը, կգա օրը ասում է, եւ ես ցույց կտամ տարբերությունը արդարի եւ ամբարշտի, ցույց կտամ տարբերությունը ինձ ծառայություն անողի եւ ծառայություն չանողի, հալելույա, գիտես, հալելույա օրը, որ Երևալու է սիրելիներ, ով ապրելա երկնքի համար եւ ով ապրելա իր համար։ Գալու է օրը, Աստված խոստացել է։ Եվ Տերն ուզում է, որպեսզի մենք ապրենք նրա համար։ Ամեն, հալելույա։ Երեք երիտասարդների հետ խոսում է եւ ասում է՝ «Իսուր չի, որ Աստված կանչել է ձեզ»։ Երիտասարդ հասակում Իսուր չի սիրելներ, իրենց կան մարդիկ, որ 80 տարեկանում են ապաշխարում, լավ է, փրկվում է, երկինք է գնում, բայց իր կյանքում էլ ոչ մի բան չի կարա անի, չի կարա ծառայի տիրոջը, չի կարա ինչ-որ բան անի, Եվ հրաշալի է, երբ որ Աստված կանչում է երիտասարդ տարիքում, որ դու դեռ կարաս ինչ-որ բաներ անես, որ դու դեռ կարաս ծառայես տիրոջը, որ դու դեռ կարաս պատմություն կերտես, որ դու դեռ կարաս Աստծուն փառքեր բերես։ Ամեն։ Հալելույա։ Մեր տարիքով քույրերը հանգարց չհուսահատվեն։ Աստված ասում է, նաև որ ծերության մեջ ավելի պտղաբեր կլինեք։ Կա խոստում նաև։ Ես խոսում եմ այն մարդու, ով ապաշխարում է մեռնելուց առաջ օրինակ, կամ շատ ծեր, որ ուղղակի ապաշխարում գնում է Հալելույա Տերը թող օրհնի ամեն մեկիս եկեք աղոթքով գանք Աստծո առաջ Սիրելի Հայր փառք ենք տալիս քեզ Գոհանում ենք քեզանից Տեր որ դու մեր Աստվածն ես Գոհանում ենք որ քո խոսքը տալիս ես մեզ Գոհանում ենք Տեր որ սովորեցնում ես մեզ
շնորհակալ ենք Տեր, որ դու մեր հայրն ես, եւ որ դու ամենալավն ես ուզում մեզ համար, որ դու ամենալավն ես պատրաստել մեզ համար Տեր, մենք փառք ենք տալիս քեզ Տեր, շնորհակալություն ենք հայտնում Տեր, ահոթում եմ հայր ամեն մեկիս համար, որպեսզի դու մեր սրտերը շարժես եւ արթնացնես Տեր, ահոթում եմ ամեն մեկիս համար Տեր, Հայր Հիսուս Քրիստոսի անունով խնդրում ենք քեզ, որպեսզի արթնացնես մեր սրտերը, որպեսզի հավիտենության այդ միտքը, գիտակցությունը արթնացնես մեր մեջ, որովհետև դու չես կանչել մեզ, դու չես փրկել մեզ մի քանի տարիների համար, դու մեզ փրկել ես հավիտենության համար, դու կյանքը չզոհեցիր, որ մենք ընդամենը մի քանի տարի ճանաչենք քեզ, դու կյանքդ զոհեցիր, որ մենք հավիտենություն անցկացնենք քեզ հետ Տեր, եւ փառք ենք տալիս քեզ Հիսուս, փառք ենք տալիս քեզ, որ Տեր իմ Աստված, հավիտենությունը ռեալ է, հավիտենությունը ճշմարիտ է եւ իրական է Տեր, շնորհակալ ենք Հիսուս, որ դու ասեցիր, ես գնում եմ, բայց կվերադառնամ, որպեսզի որտեղ որ ես եմ, այնտեղ լինեն ինձ հավատացողները, փառք ես Հիսուս, շնորհակալ ենք Տեր, օրհնյալ լինի անունդ, խնդրում եմ, որպեսզի մեր սրտերը բացես, մեր միտքը բացես Տեր, որպեսզի մենք լինենք երկնքիով ապրողներ, հավիտենությամբ ապրողներ, երկնքի համար ապրողներ Տեր, որպեսզի մեր ժամանակը եւ տարիները չվատնենք ունայն բաների մեջ, սխալ ճանապարհների մեջ, այլ Տեր իմ Աստված, որպեսզի մենք իմաստուն լինենք, իմաստուն գտնվենք եւ քեզ ծառայենք, քո գործը գործենք, քեզ փառավորենք, որպեսզի կենաց պսակը մեզ տաս, որպեսզի Տեր իմ Աստված փառքը տաս երկնքում, ինչպես քո խոսքն է ասում, որ քեզ փառավորողներին դու պիտի փառավորես, շնորհակալ ենք Հիսուս, օրհնյալ լինի քո անունը Տեր, արթնացրու ամեն մեկի սիրտը, արթնացրու Տեր իմ Աստված, որպեսզի մենք սկսենք ապրել երկնքի համար, որպեսզի մենք սկսենք քեզ փառավորել, քեզ ծառայել, քո գործը գործել Տեր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի անունով խնդրում եմ քեզ, մեր հայացքը բարձրացրու, բարձրացրու վեր, բարձրացրու երկինք Տեր իմ Աստված, հալելույա Տեր, ինչպես դու պատվիրեցիր Հիսուս, խնդրեք երկնքի արքայությունը եւ մնացած բաները կտրվի, այո Տեր, մենք ուզում ենք քո արքայությունը փնտրել այս երկրի վրա, եւ մնացած բաները գիտենք, որ դու մեզ կտաս, որովհետեւ դու գիտես ինչ ա մեզ հարկավոր, դու գիտես ինչի կարիքը մենք ունենք Տեր, փառք ես Հիսուս, օրհնիր Տեր ամեն մեկին, այստեղ ներկա, ամեն մի քրոջս ու եղբորս Տեր, փառք ենք տալիս քեզ, մեր ամենասուր Տեր, սիրում ենք քեզ Հիսուս, շնորհակալ ենք, որ դու մեզ պատիվ ես անում, արտոնություն ես տալիս, եւ բարձրացնում ես մեզ, քեզ ծառայելու, քո գործը գործելու, քեզ փառավորելու Տեր, շնորհակալ ենք, որ անգամ մեր մեկ բաժակ տված ջուրը, ինչ որ մեկին քեզ համար արժեք ա, եւ դու տեսնում ես, եւ դու գնահատում ես, եւ դու ուրախանում ես, եւ դու վարձք ունես, փառք ես Հիսուս, շնորհակալ ենք Տեր, շնորհակալ ենք Տեր, օրհնյալ լինի անունդ Տեր, հալելույա, մեր հայացքը կտրի Տեր, ամեն մարմնավոր բաներից, ամեն շնչավոր բաներից, եւ մեր հայացքը ուղղիր դեպի քեզ Տեր իմ Աստված, հալելույա, փառք ես Հիսուս, փառք ես Հիսուս, շնորհակալ ենք Տեր, օրհնիր այստեղ ներկա ամեն մեկին Տեր, օրհնիր բոլոր բացականերին Տեր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի անունով, թող ամեն մեկիս վրա գա արթնության հոգին, թող ամեն մեկիս վրա գա քեզ փնտրելու հոգին Տեր, թող որ ամեն մեկիս վրա գա քո հաստատությունը, թող որ մեր ոտքերը ամուր հաստատվեն քո մեջ Տեր, հալելույա Տեր, զորացրու,
խուլացած ձերքերը, զորացրու տկարծունքերը Տեր, ամեն մեկի Տեր իմ Աստված, Հիսուսի անունով եմ խնդրում Տեր, զորացրու, հպվիր, խոսիր Տեր, փառք եմ տալիս քեզ Տեր, մեծարում եմ անունդ Տեր, հալելույա, Տեր շնորհակալ ենք Արմինե քրոջ, իրենց թորան համար, օրհնիր այդ տունը, օրհնիր այդ ընտանիքը, օրհնիր այդ երեխային Տեր իմ Աստված, եւ թող քո պաշտպանությունդ լինի իրանց տան վրա Տեր իմ Աստված, հալելույա, շնորհակալ ենք ամեն բանի համար, որ դու անում ես Տեր, մեր կյանքերի համար, մեր ընտանիքների համար Տեր, փառք ենք տալիս քեզ Հայր, օրհնիր ամեն մեկին Տեր, թող քո պաշտպանությունդ լինի մեզ վրա Տեր, Հիսուս Քրիստոսի անունով Հայր շնորհակալ ենք, շնորհակալ ենք Տեր, շնորհակալ ենք Տեր, փառք ես Տեր, աղոթում ենք նորից մեր երկրի համար, որպեսզի քո խաղաղությունդ գա Տեր, որպեսզի Տեր իմ Աստված քո պաշտպանությունդ գա Տեր իմ Աստված, ամեն այդ սահմանամերձ քաղաքների գյուղերում Տեր, զինվորներին Տեր, քո պաշտպանությունը լինի Հայր, Հիսուսի անունով ենք խնդրում Տեր, փառք ենք տալիս քեզ Տեր, հալելույա, Եվ թող Տեր իմ Աստված մեր ազգը դարձի գա քեզ, թող մեր ազգը սկսի փնտրել քո երեսը Տեր, թող մեր ազգը խոնարհվի քո առաջ Տեր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի անունով խնդրում ենք քեզ Տեր, աղոթում ենք նաև Ստրասբուրգի մեր քաղաքի համար Տեր, օրհնիր այս քաղաքը, օրհնիր ողջ հայություն այս քաղաքի մեջ Տեր, աղոթում ենք որպեսզի Տեր ապաշխարության հոգի գա ամեն մեկի վրա Տեր, աղոթում ենք, որպեսզի քո խոսքը տարածվի այս քաղաքի մեջ Տեր, եւ շատերը Տեր փրկվեն, շատերը դարձի գան Տեր իմ Աստված, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, փառք ենք տալիս քեզ, մեծարում ենք քեզ, գողանում ենք քեզանից Տեր, օրհնիր մեր շաբաթը, մեր գալիք օրերը, օրհնիր եկեղեցին Տեր, Հիսուսի անունով, փառք, պատիվ եւ զորություն քեզ լինի, Հայր որդի եւ Սուրբ Հոգի, Ամեն, Փառք Հիսուսին, Հայ զինվորների համար, ինչ-որ մայիս վարդգես աղոթենք, երկնային Հայր աղոթում ենք մայիսի վարդգեսի համար Տեր, խնդրում ենք Տեր քո ողորմությունդ իրանց վրա, խնդրում ենք, որպեսզի քո ձեռքը Տեր իմ Աստված, քո զորավոր ձեռքդ մեկնես եւ պաշտպանես իրանց Տեր իմ Աստված, աղոթում ենք Հայր Հիսուսի անունով Տեր, քո պաշտպանությունը լինի իրանց վրա Տեր, քո արյունն ենք խոսում Հիսուս, ծածկիր իրանց քո արյունով, ծածկիր քո ողորմությունով ու շնորհքով Տեր, հալելույա Տեր ջան, փառք ես Տեր, փառք ես Տեր, փառք ես Տեր, թող լուր լինի իրանցից Տեր իմ Աստված, հալելույա, շնորհակալ ենք Հիսուս, փառք ես Տեր, ամեն, ամեն, Տերը օրհնի ձեզ, սիրելիներ,